Корни Кристаллайн Амовджуж Патмакан Ахпюриц. Видишь, лобовое разбито. Это они доезжают Марнаулу, камнями бьют на нашу машину. Вон камень. Я тебе покажу камень. Вот камень. Вон там стоит вторая машина. Հայաստանի սահմանակից Մարնեուլիում մոտ 40 բեռնատարի հայ վարորդներ հայտնվել են անելանելի դրության մեջ։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ ադրբեջանցիները քարերով կոտրում են բեռնատարների պատուհանները եւ չեն թողնում առաջ շարժվել։ Մեր ձեռքի տակ են հայտնվել բացառիկ կադրեր Մարնեուլիում տեղի ունեցածի մասին։ Իդեպ, Արմլուր լրատվականն այս խնդրի առնչությամբ դիմել է Հայաստանի արտաքին գործերի, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների եւ էկոնոմիկայի նախարարության։ Սպասում ենք գերատեսչությունների պատասխաններին։